Խնդրում եմ, ինձ բաց թողեք։ Չէ, ես Ռուբոյին ցրեցի, որ քեզ տիրանամ։ Հա։ Ոնց թե տիրանամ։ Մի րոպե, էլի, մի րոպե, իմ կյանքում երբեք տղամարդ չի եղել, ես ընկեր չեմ ունեցել, ոնց թե տիրանամ։ Լուրջ, բայց դու լավ աղջիկ ես երևում։ Կարող է իրար հետ ամուսնանանք, հետո նոր տիրանամ։ Որ բաց թողեմ, կամուսնանաս ինձ հետ։ Հա, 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 կամուսնանամ, մենակ թե բաց թող, հա։ Բայց չխաղաս իմ զգացմունքների հետ։ Ես 4 անգամ հարաբերությունների մեջ եմ եղել, 4 անգամ էլ խաբել են։ Ոնց են խաբել։ Ասել եմ բաց թող կամուսնանանք, բաց եմ թողել, փախել են։ Չէ, ես չեմ խաբի քեզ, բաց թող, խնդրում եմ։ Չէ, բաց չեմ թողի։ Ինչի՞։ Թող հերդ փողերը տա նոր, բայց հարսնիքն ինչով ենք անելու։ Խնդրում եմ, բաց թող ինձ։ Որ բաց թողես, խոստանում եմ անմոռանալի գիշերներ կունենաս։ Լուրջ, դու կարող ես գիշերամիզություն բուժես։ Չէ, չէ, մի րոպե, ես ուրիշ բան նկատի ունեի։ Ուրիշ բան։ Հա։ Հա, ասում եմ տիրանամ, ասում ես չէ։ Խնդրում եմ, բաց թող, խոստանում եմ քո ընկերուհին կդառնամ, բաց թող ինձ։ Լուրջ։ Հա։ Հա, կյանքս, ես արձակ եմ, կյանքս։ Արա, ինչ ես անում, այ տուպոյ։ Հա դու ինչ ես անում, արա, խես ընկերուս կապ է։ Արա, Հա, համբալ։ Արա, ինչ ընկերու, էլի խելքդ կերել ասել է, հետդ կամուստանա, բաց է թողում, աշխարհ։ Հա, ուր դու իմացար, բայց դու։ Արա, որտեվ հինգ հատ աղջիկան գողացել ենք, չորսին բաց թողին, ասին հետդ կպասարկվենք, թռան վարիցը, խմես։ Փաստորեն դու։